Պարուշ Սևակը ժամանակակից հայ հեղինակ է, այս կարծիքին են մեր հարցման մասնակիցներից ոմանք։ Պարուշ Սևակ, շատ եմ սիրում նրա ստեղծագործությունները, ավելի շատ բանաստեղծությունները։ Նարդոսն եմ շատ սիրում։ Վերջերս ընթացել եմ Սուրեն Մուրադյանի գրքերին, մանկագիր ինքը։ Հրանտ Մաթևոսյանից հետո կան հեղինակներ, որոնցից քիչ գործեր են կարդացել, հիմնականում գործ կարող են հիշել, բայց հեղինակին չեն հիշում։ Ընդամենը հուշենք, ժամանակակից գրողը նա է, ով ապրում և ստեղծագործում է մեր կողքին, այս առումով հնչեց ընդամենը մեկ ճիշտ պատասխան։ Գուրգեն Խանջյանին եմ ճանաչում ու ծանոթ եմ նրա հիվանդանոց գրքի, նորմալ գիրքա կարծում։ Մեր քաղաքացիներից ոմանց կարծիքով էլ այսօր ոչ ընթերցելու բանկա և ոչ էլ ցանկություն։ Չեն կարծում, հետաքրքիր չի մարդկանց, ես հիշում եմ մի հաղորդում էր էլի համպատրաստից, Չարենցի թողինձների Չարենցը, հատորյակ էր գետնի դրած, էքսպերիմենտ էին անում, ոչ ոք չէր նայում ինչ է գետնին ընկած։ Պարզվում է, ոմանց էլ միայն հայ էրոտիկ գրականությունն է հետաքրքրում և նրանք նույնիսկ համեմատության եզրեր են գտել։ Էրոտիկ գրականություն կա, կոնկրետ Դանիել Վարուժանը, բայց այնտեղ ամեն ինչ ներկայացված է գեղեցիկ և գրեհկության մի կատիլ չկա, ինչ վերաբերում է Վիոլետ Գրիգորյանին, ես այդ կարծիքին չեմ էլի, որ ինքը իսկապես նորմալ էրոտիկա է մատուցում։ Հին գրքի հեղինակ Հրանտ Վաղարշյանն էլ խոստովանում է, որ ժամանակակից գրողներին, այդ թվում իրեն, այսօր քչերն են ճանաչում, ընդամենը ծանոթ բարեկամ շրջանակներում։ Ես ճիշտ ասած շատ սիրում եմ նվիրատվություն տալ, եթե դնեմ խանութը շատ երկար կտևի վաճառվում, դրա համար ավելի շուտ նվիրեմ։ Ավետիք Իսահակյանի անվան կենտրոնական գրադարանի փոխտնօրեն Կարինե Մեհրաբյանը իր հերթին փաստեց, որ գրադարան այցելող բազմաթիվ ընթերցողներից շատ քչերն են ցանկանում կարդալ ժամանակակից հայ հեղինակների գրքեր։ Եղել է, որ գիրք վերցել եմ ձեռքս, հետաքրքրություն չկա, որ իմաստ չկա, իմաստ չես տեսնում։ Ճիշտ է, կարող է բնույթով ավելի շատ ժամանակակից են, շատ ավելի բաց, ցենզուրայից դուրս։ Լուսինե Ղազարյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԻՊՎ։